ես այստեղ պատրաստել եմ ելակի մուրաբա։ Պատրաստման նոր տարբերակով պատրաստել եմ առաջին անգամ և շատ հեշտ արագ տարբերակ է, թե ինչպես եմ պատրաստել այն։ Պարզապես դիտեք տեսանյութը, իսկ հետո կգնահատեք պատրաստման ձևի համար ինքներդ։ Ինչպես կարելի է ելակի մուրաբան պատրաստել այնպես, որպեսզի շատ վիտամիններ չկորցնի և լինի շատ ավելի արագ և ավելի արդյունավետ։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը, թե ինչպես են պատրաստել ելակի մուրաբան։ Սիրելի կանայք և աղջիկներ, այսօր կցանկանամ, որպեսզի ձեզ ներկայացնեմ, ինչպես կարելի է պատրաստել ելակի մուրաբան։ Օրինակ, ելակի մուրաբա եթե պատրաստենք, կիսով չափ նաև կպատրաստենք ելակի կոմպոտ, որովհետև երբ որ արդեն մենք պատրաստենք ելակի մուրաբան, հետո կարող ենք ջրով բացենք և դարձնենք ելակի կոմպոտ և տարաներն ավելի քիչ կզբաղեցնենք, ինչպես նաև մեր մթերման տեղն էլ ավելի ազատ կլինի։ Ուրեմն, նոր տարբերակով եմ պատրաստելու, ես ինքս եմ առաջի անգամ այս տարբերակով նայել, որովհետև գտել եմ ավելի արագ տարբերակ, երկու օր չենք սպասում, այլ մի քանի րոպեում կամ ժամում կարող եք արագ վերջացնել։ Ինչ է մեզ անհրաժեշտ 1 կիլոգրամ ելակ, 1 կիլոգրամ պեսոկ, 200 գրամ ջուր, ինչպես նաև կես թեյի կդար լիմոնի աղ։ Վերցրել եմ նաև պանկաները 450 գրամանոց մոտ, որպեսզի իսկ սա 560 գրամանոց է այս տարաները, ամեն դեպքում 4 հատ լվացրել տեղադրել եմ, իսկ թե ինչու եմ փայլում մեր պանկաները, ես ժավելով եմ լվացնում սկզբից և հետո ցայում եմ լավ։ Ժավել ընդհանրապես ցանկացած ապակեղենի տալիս է յուրահատուկ փայլ։ Հիմա սկզբից, ինչպես նաև վերցրել եմ կրիշկաները, որպեսզի լավ եռացնենք 5 րոպե։ Հիմա պատրաստում ենք սիրոպը։ Սիրոպը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է սկզբից պեսոկը լցնել, ինչպես նաև ջուրը և ասա եռացնել գազի վրա մոտ սկզբից 15 րոպե։ Երկրորդ անգամ կեռացնենք 10 րոպե, իսկ երրորդ անգամ 5 րոպե։ Այս շարունակական ընթացքը ես նորից ընթացքում կմեկնեմ ու կասեմ, որպեսզի մտապահեք, որ այս գործընթացով արագ պահեք ձեր մուրաբան ելակի։ Ահա, հիմա դրեցի գազօջախին, մնում է, որպեսզի ինքը 10-ից 15 րոպե եռա։ Ահա, ընթացքում կարող ենք խառնել, կստանանք շատ լավ սիրոպ։ Արդեն մեր սիրոպը բավականին երկար ժամանակ եռած, կավելացնենք այսքան կես թեյի կդար լիմոնի աղ, որպեսզի սիրոպը չշաքարակալվի։ Ահա, այնուհետև, վերջ, սա արդեն պատրաստ է, մեր ելակը կտեղափոխենք սիրոպի մեջ և կթողնենք մինչև որ պաղի հանգստանա։ Հիմա ելակը արագ տեղափոխեմ մեջը, զգուշորեն տեղափոխում ենք, ելակը, ահա, ինքը այսպես կմնա մինչև պաղելը, այնուհետև ցույց կտամ շարունակությունը ինչպես կանենք։ Արդեն մեր սիրոպը պաղել է, ինչ ենք անում, քամիչով քամում ենք մուրաբաները, տեսեք, հիմա դադարգում եմ հատիկները, որպեսզի քամվեն, որպեսզի նորից միայն սիրոպը եռացնենք, ոչ թե հատիկները։ Ահա։ Մեր սիրոպն է բավականին արդեն պնդացել է։ Քամենք, որպեսզի կարողանանք այս անգամ 10 անգամ եռացնենք։ Եռացնելու ենք երկրորդ անգամ 10 րոպե, երրորդ անգամ 5 րոպե։ Եվ բանկաները ստերիլիզացնելուց հետո փակում ենք, ինչպես նաև կրիշկաները։ Ստերիլիզացնել կարող եք դնել տերմովարարանի մեջ, բանկաների մեջ մի փոքր ջուր լցնեք, դնեք
տերմոբարարանի մեջ կամ միկրոալիկային բարարանների մեջ եւ թողնել մի 5 րոպե ինքը կստերիլիզացվի։ Կամ ստերիլիզացրեք ինչպես ձեր տարբերակն է։ Ահա։ Հիմա այստեղ արդեն համարյա քամվեց, թողնում ենք մինչև վեր քամվի եւ այնուհետեւ կերացնենք։ Տեսեք ինչքան գեղեցիկ երանգ ենք ստացել մեր սիրոպի երանգը։ Ահա։ Հիմա կտնեմ քամիչի մեջ, կքամվի նորից կավելացնենք մեջը։ Հիմա սիրոպը քամելուց հետո սա թողնում ենք, որպեսզի 10 րոպե եռա։ Ահա։ Հիմա արդեն ինչպես տեսնում եք նորից եռած մոտ 10 րոպե։ Հիմա նորից մեր կլուբնիկան կտեղափոխենք այսպես այս ամանի մեջ։ Հանգիստ լցնում ենք այս ամանի մեջ։ Նորից ենք թողնում, այս սիրոպները արդեն նորից քամվել, նորից ենք թողնում, որպեսզի այն մնա պաղի, վերջի անգամ 5 րոպե կերացնենք եւ արդեն կարող ենք լցնենք բանկաների մեջ։ Ուրեմն հիմա կսարի, նորից ցույց կտամ շարունակությունը։ Փրփուր ինքը շատ քիչ է շպրնել, այսպես եթե եպեք, շատ քիչ է, շատ քիչ, համարյա փրփուր չկար ազատվելու համար, նույնիսկ այսպես գդալով մի փոքր որ խառնեք, փրփուր ընդհանրապես չի լինի։ Հիմա տեսեք, մեր մուրաբան պատրաստ է, լրիվ ենթակա է փակվելու, միայն մնում է որպեսզի պաղի։ Այստեղ ստերիլիզացրած բանկաներն եմ դրել, սրանք էլ կպաղի, այնուհետև կլցնենք բոլորը, կփակեմ եւ կվերջացնենք։ Հիմա թողնենք սարճի, այնուհետև կփակենք։ Հիմա արդեն մեր մուրաբան լրիվ պաղել է։ Հիմա արդեն կարող ենք լցնենք եւ փակենք։ Ես հատիկները քիչ կլցնեմ, հյութը շատ, որպեսզի նաեւ լինի մուրաբայի սիրոպ, որը կարող եք ջրով բացել եւ ձմռանը նաեւ որպես հյութ խմել։ Ասեմ, եթե հատիկները օրինակ շատ խոշոր են, պարզապես կարող եք հատիկները բաժանել երկու մասի։ Ահա։ Հիմա ես կլցնեմ 4 բանկայի մեջ։ Բանկաներս ասեմ 560 գրամ են, սրանք այս տապակ քառակուսիներ, իսկ սրանք 450 երևի։ Հիմա նայեմ սա էլ ասեմ, այստեղ կա վրամրած։ Մի րոպե նայեմ ասեմ։ Հա 450 գրամ են սրանք էլ։ Հիմա հատիկները կբաժանեմ հավասար մասերի, այնուհետև կլցնեմ հյութը մեջը։ Հիմա արդեն լցրել եմ հատիկները, մնում է որպեսզի սիրոպը լցնենք, ավելացնենք վրան։ Նայենք կլինի այս 4 բանկայի մեջ, թե չբավականացրես կդարձնենք 3-ը, ոչինչ։ Ահա։ Չէ, 3 հատ կլինի։ Սա էլ կլցնենք վրան, կլինի 3 հատ։ Լավ, սրանից լցնեմ այս բանկայից։ Թող լինի 3 հատ։ Փաստորեն 1 կիլոգրամից կլինի 1.5 կիլոգրամ կամ 3 հատ 5 կիլանոց բանկաներով։ Ասում եմ մանրամասնորեն, որպեսզի դուք էլ ինձ նման չդադարեք։ Այս տարբերակով ես ինքս առաջին անգամ եմ պատրաստում, դրա համար էլ ես ինքս էլ պատրաստելու ընթացքում եմ շատ բաներ սովորում, միշտ էլ սովորում եմ, ինչքան էլ սովորում եմ, զգում եմ, որ ավելի շատ ունեմ սովորելու, կարեք անվես, որ սիրելիներ, եկեք միասին եւ անենք եւ սովորենք։ Ահա, վերջ, տեսեք, ուրեմն ստացվավ 3 հատ բանկա։ Սրանք էլ ամուր կփակենք, այսպես։
Այնուհետև այսպես շուռ կտանք բանկաները։ Եվ կթողնենք, որպեսզի մեր բանկաները մնան 1-2 օր, այնուհետև կտեղափոխենք պահելու համապատասխան վայրում, որտեղ որ պահում ենք փակած մեր պահածոները։ Սիրելիներ, մեր մուրաբաները արդեն պատրաստ են, տեսեք ինքը ինչպես է ստացվել։ Պատրաստման տարբերակը այսպիսին էր, եթե այս պատրաստման ձևը ձեզ դուր կգա, դուք էլ անցեք գործի, դուք էլ պատրաստեք եւ չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաեւ սեղմեք զանգակի կոճակը, որովհետեւ դեռ շատ պահածոներ ենք անելու, չրեր ենք անելու, շատ բաներ ենք անելու միասին։ Դե ինչ, հաջողություն ձեզ բոլորիդ։